Երբ որ մենք գալիս ենք Մակի գրասենյակ, մեր մտահոգությունները, անհանգստությունները, փաստերը եւ այլն տրամադրելու համար, հաջորդ օրը ինչ որ մի արձագանքով կամ ենթադրեն գրասենյակի ղեկավարը այցելում էր քաղաքացիական վիրավորներին, այս անգամ եւս բացառություն չէր, երեկվա մեր այդ ոգևորված այցից հետո, ջղայնացած այցից, այսպես ասած, եւս մեկ հայտարարություն, հերթական հայտարարություն ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Մեզ դա բացարձակապես արդեն չի հուզում։ Մի պարզ ճշմարտություն գոյություն ունի այստեղ եւ պահանջ։ Պետք է գործել, այլապես այս երկրում անելիք չունեն իրենք։ Եվ այս ամենը, ինչ որ այսօր արվեց, սա ամբողջ հայ հասարակության պատասխաններ իրենց լռության։ Այս հետ այսու թող ավելի վերադաս մարմինները որոշեն այս կառույցի ճակատագիրը մեր երկրում։ Տպավորություն է, որ այս կառույցը վաղուց էր մահացած, պարզապես մենք իրան նոր ենք գտել եւ հիմա ենք իր հարգանքի հիշատակին հարգանքի տուրք մարտություն։ Այսքանը։ Երբ որ ասում եք գործողություններ պետք է կատարվեն, կոնկրետ ինչ քայլերի մասին նկատի ունեք։ Գիտեք, ինչն է խնդիրը, որ երբ որ երկուստը հայտարություններ են արվում, մտահոգություններ են հայտնվում, սա բացարձակապես կապ չունի իրականության հետ։ Երբ որ դրվում է երկու կողմերին մի հարթության վրա, դա վիրավորական է Հայաստանի համար։ Ամբողջ աշխարհին պարզ է ինչ է կատարվում։ Եվ մի փաստ արձանագրել, որ ընդամենը, հա, դուք պետք է զսպվածություն կամ հրադադարի կոչը հարգեք, դա բացարձակապես ծաղրի է ենթակա վիճակը։ Մենք շատ վիրավորված ենք հայ հասարակությունը եւ ի պատասխան իրենց, սա ամենամեղ պատասխանն է, որ մենք այսօր իրենց տվեցինք։ Թող իրենք հաշվի նստեն հայ հասարակության հետ։ Ձեր պահանջը կոնկրետ ինչ քայլեր եք ակնկալում։ Մեր պահանջը հետեւյալն է. դադարեցնեն կոչերը, տան հստակ գնահատականներ, մշակեն ծրագիր, բանաձև, ինչպես որ կկամենան, որը կբխի մարդասիրական նորմերից, միջազգային նորմերից, իրենց կոնվենցիաներից սահմանած վերջի վերջո, որը կոնկրետ այս իրավիճակին վերջ կդնի։ Մենք այլևս լռելու եւ այլևս խնդրելու կարգավիճակում չենք լինելու։ Այսուհետ թող իրենք իգիտություն ընդունեն այս ամենը։ Շատ ավելի լուրջ է մեր վերաբերմունքը իրենց նկատմամբ, վատ առումով։ Երեք կարծես թե որոշակի տեղաշարժ կար էլի հայտարարությունների մակարդակով խոսվեց Հայաստանում ռազմագերիների նկատմամբ, թե Ադրբեջանում գտնվող ռազմագերիների նկատմամբ վատ վերաբերմունքի, նաև ռազմական հանցագործությունների մասին։ Սա բավարար չէր, այսինքն ավելի ինչ որ քայլեր։ Իհարկե բավարար չի, սա ընդամենը մի հատ հանդարտեցնող կոչ է, եւ ես ասեմ էլի, ուղղակի տպավորություն է, որ այս գրասենյակը, որը դեկլարատիվ բնույթ ակա, կամ ինքը ընդհանրապես չի տիրապետում իրավիճակին, չի հասկանում լրջությունը, որին ես եւ բոլորս հակված չենք հավատալու, կամ պարզապես ինքը սպասարկում է հանցավոր կլանի, շանգլուխը ավելի խորն է թաղված։ Սա ի պատասխան իրենց։ Հետագա քայլեր ինչպես են։ Ցույց կտա պատասխանը։ Տեսնենք իրենց հաջորդ արձագանքը։ Կոնկրետ գործողություններ են ակնկալում։ Դրանից հետո արդեն մենք ծրագիրը կմշակենք։ Come on, let's go.